Անկախության հռչակագրերը, ինչ ասեց, հա, նույն Փաշինյանը իր հայտարարություններից մեկում, ասում է, դա կոնֆլիկտածին փաստաթուղթ է։ Երկրի ղեկավարի կողմից երկրի ծննդյան վկայականին տենց անվանարկում տալը, դա արդեն ըստ էության անթույլատրելիության հերթական սահմանագծի հատում է, որովհետև այո, անկախության հռչակագրերը տվյալ պետության ծննդյան վկայականն են ու անկախության հռչակագրերը ոչ թե կոնֆլիկտ են ծնում, այլ կոնֆլիկտների հաղթահարման արդյունք են, որովհետև տվյալ ժողովուրդը պայքարել է իր անկախության համար ու հաջողության է հասել այդ պայքարում։ Այդ ամբողջ աշխարհում ա տես ու չկա նախադեպ, որ երկրի ղեկավարությունը խաղարկի, շահարկի իր անկախության հռչակագիրը։ Պետությունները տոնում են անկախության հռչակագրի ծնունդը, պետությունները փայփայում են, մեծագույն հարգանքով են վերցնում, որովհետև անկախության հռչակագիրը դա մեր հիմնադիր նախահայրերի պատգամն է, դա մեր հիմնադիր նախահայրերի մեր ժառանգությունն է թողված մեզ։